Երիտասարդ իրավաբանների ասոցիացիա։ Պարոն Զադոյան։ Այ որ իրոք պարոն Զադոյանի ինչ ասեմ, ջիղը, ասես նոր բան անելու, անթատ անելու, ասես ռմբակոցելու, բայց այս ինչ բանը, վասա, վասա, իրոք նախանձելի է եւ կազմակերպություն, որը ցույց է տալիս։ Գիտեք, կան բաներ, որ իրոք կարող են չհամաձայնվել, ասենք չեմ հիմա հաստատ չեմ բարձրացնի, բայց ասածներին, ասենք դիրքորոշումների հետ պնդումների չեմ համաձայն, բայց դա չի մեր խնդիրը։ Սա հենց բնական է, որ այդ տարբեր, եթե նույն բանն ասելու ինչ որ ես մտածում եի, ապա անհրաժեշտություն չկա նման կազմակերպության։ Հենց խնդիրը հետեւյալն է. ասում են այլ բաներ, նոր մոտեցումներ, վերջում մի գուցե երկուսս էլ գալիս են երրորդ լուծմանը, բայց սա նորմալ է։ Շնորհակալություն։ Իրավաբանն է, այս նոր օրտալը, իրոք ես ընդհանրապես մտածում եմ մի իրավաբանական հաղորդաշարի մասին, որը կլինի, բայց դեռևս իմ գլխի մեջ կա, ինչպես առողջապահության մոտապես այն ֆորմատով, սա բայց խոստում հանկարծ չընդնեք, որտեղ չգիտեմ կստացվի թե չէ, այն ֆորմատով, որ մենք ունենք շատ հեռուստաընկերություն ապրիլ առողջ, հա, որ առողջապահության է նվիրված, այդպիսի մի ֆորմատով, եթե օգնենք մենք մի հատ իրավաբանական հաղորդաշար ունենանք, որը ոնց որ առողջության է, աչքը ցավում է ինչ անում, քիթը ցավում է լիքը ինչ ատամը ինչ անում եւ այլ եւ այլ, այդպես էլ ասենք, հա, այս իրավունքի դեպքում ոնց էս անում գնանք, ասում եմ այդ գաղափարը վատը չի եւ այս տարվա ընթացքում, այսինքն այս առաջի ծիլերը կան, այսինքն դա նշանակում է, որ կարելի է հավաքել եւ անել։ Շնորհակալություն։